Հիմա էս է հարցը։ Պարոն Մանուկյան, ես խնդրեի դուք մեկնաբանեիք ԱՄՆ-ի կենտրոնական հետախուզության վարչության ղեկավարի այցելությանը Հայաստան եւ երկու օր անց նաեւ Ռուսաստանի նույն պաշտոնյայի այցը Երևան, ինչով է սա պայմանավորում, ինչպես կմեկնաբանեք։ Գիտեք, ես այն մարդկանց թվին եմ պատկանում, որ մի բանից, որ ամբողջական տեղեկատվություն չունեմ, չեմ մեկնաբանի, ցալքերը, խորքերը չեմ կարող ասել, հատկապես որ ամբողջական ինչ որ շատ ավելի հանգամանալից տեղեկատվություն իշխանությունը չտրամադրեց, բայց կար մի հանգամանք ուզեմ անպայման նշել։ Կենտրոնական հետախուզական գործակալության տնօրենի, որ աննախադեպ է Հայաստանի պատմության մեջ, մի դեպք եղել է 94 թվականին, այցը այս իշխանությունը փորձում էր կոչել, մինչև տեղեկատվական արտահոսք եղավ, սա արդեն խոսում փաստ է, որովհետև նույն Ռուսաստանի արտաքին հետախուզական պետի այցը նախապես ազդարարվել էր, նախապես խոսվել էր, այս դեպքում ինքը արտառոց է։ Եվս մեկ արտառոց դրվակ կա, որ ամերիկացի պաշտոնյան հանդիպել էր ամտամության խորհրդի քարտուղարի և Նիկոլ Փաշինյանի հետ, իր կոլեգայի ԱԱՏ տնօրենի հետ առանձին հանդիպում չէր եղել, բայց դա երևի ժամանակի ընթացքում ինչ-որ ծալքեր կբացահայտվեն։ Բայց ձերս կմնամ բոլոր այն քաղաքագիտական վերլուծություններից, ամենացնորամիտներից, երեք հանդիպում եմ, որ ամերիկացի պաշտոնյայի այցով փրկվեց Հայաստանը, Սյունիքը, բանը, մինչև սիրողական մակարդակ։ Պարոն Մանուկյան, տեսեք վերջերս, երբ որ իշխանությունը նախաձեռնեց կամ խոսեց այն մասին, որ պետք է մանդատներից զրկեն, հետո հայտարարեցի, որ այնուամենայնիվ չեն անելու, հստակ հնչեց, որ սա արվում է նրա համար, ենթադրում եմ, հետևել եք հայտարարությանը, որ ընդդիմությունը խելոք կա նստի խորհրդարանում, այդպես լինելու է, թե ոչ։ Գիտեք, չափից դուրս երիտասարդ տարիքում պատգամավոր դարձածները, եթե կարծում են իրենք պատմության ուսուցիչ են կամ դասղեկ է, սխալվում են, իրենք չկայացվածության հետևանքով է նման տպավորություն, իսկ ընդդիմությունը խելով որովհետև էլ չի լինի, ընդդիմությունը իր առաքելությունն ունի, իր խնդիրներն ունի, իր ստացած մանդատն ունի և ըստ այդ մանդատի էլ շարժվում։ Պարոն Մանուկյան, դիմադիր պատգամավորներից պատիվն եմ խոսացումից Հայկ Մամիջանյանը Facebook-ում գրառում է արել, որ պատրաստվում է դիմել Միլի Մեջլիսին հայ ռազմագերիներին այցելելու համար։ Հայաստան խմբակցությունը միանում է պատիվն այդ ոչին, թե դա առանձին դիմում է։ Իրականում Հայկի երևի անհատական նախաձեռնություններ, հասկանում եմ Հայկ Մամիջանյանի մտահոգությունները, եթե այդ իշխանությունները հակառակ նախկինին տված խոստումների երկու ամսում ռազմագերիներին ետ բերելու մատը մատին չեն խփում, իսկ վերջերս Փաշինյանը ուղղակի դիմեց սադրանքի ասելով, որ դրա պատասխանատուն Ռուսաստանի Դաշնությունը, Հայկ Մամիջանյանը իբրև ընտրված պատգամավոր, մտահոգ պատգամավոր, փորձել է ինչ-որ քայլով ինքն էլ որևէ նպաստ բերել մեր ռազմագերիների ազատ արձակման գործը։ Դուք միանում եք Հայաստան Դաշնին։ Չեն քննարկել, որովհետև իրականում Հայկ Մամիջանյանի անհատական նախաձեռնությունը ունի պատիվ ունեմի նախաձեռնությունը։ Որ ասեցիք, մեր օրակարգը ունենք, այդ օրակարգի մեջ չի մտնում խորհրդարան վերադառնալը։ Ո՞նց, նայեք, իրականում խորհրդարան վերադառնալը ֆիզիկական գործողություն է, որը օրակարգ չի կարող լինել։ Այլ հարց, որ Հայաստանի առջև ծառացած բազմաթիվ հիմնախնդիրների շուրջ գործունեություն ծավալել, դա մեր պարտականությունն է և այդ պարտականությունների շրջանակում էլ գործունեություն ծավալում ենք։ Իսկ ես կարող եմ մեկ դրվակ ուղղակի իմ աշխատանքի բերումով ասել, ասնող երկու շաբաթվա ընթացքում Սերան Օհանյանի հետ, ես որպես նաև պաշտպանության համաժողովի անդամ, այցելել ենք և Սյունիք, ներքին հանդ, որտեղ շտամին առաջ խաղացում էր ունեցել, իսկ իշխանությունը շարունակ փորձում էր այսպես արդարանալ, որ առաջ խաղացման մասին խոսքը չի, այցելել ենք Տավուշի մարդ, որոշ մտահոգիչ, անվտանգային մտահոգիչ տարեր կամ որոնք չեն բացահայտել, այլ որպես պաշտպանության համաժողովի անդամ պատգամավորական հարցապնդումներ եմ անելու և պաշտպանության նախարարություն և տարածքային կառավարման նախարարություն և այլ գերատեսչություն։ Պարոն Մանուկյան, իշխանությունները նշում են, որ այս ընթացքում խորհրդարան չեք գնացել, բայց օգտվել եք ծառայողական մեքենաներից, պարգևավճար աշխատավարձ եք ստացել, այսինքն իմաստ ասում եմ, որ չգնաք խորհրդարան և օգտվեք այդ ամենից աշխատավարձ ստանաք։ Ես այնքան չսիրած բանը, ես ձեզ պարզ
Լավ, մի առիթը առիթը եկեք ասեմ։ Նախ բոլոր ընդդիմադիր падգամավորները հակառակ նրան, որ քաղաքական բոյկոտ են անում, բոլորի աշխատավարձերի մի զգալի մասը պահվում է։ Դա մեկ։ Երկրորդը՝ պարգևավճարների մասով։ Այս իշխանությունը խորհրդարանական մեծամասնությունը ձևավորվելուց հետո մեկ անգամ փորձ արել պարգևավճար տալ падգամավորներին, հույս ունենալով երևի, որ նույն ձև ենք մտածում եւ պարգևավճար падգամավորները կվերցնեն եւ կլռեն, բայց մենք աղմուկ բարձրացրեցինք, ամբողջ այն պարգևավճարի գումարը, որը կար, ուղղվել է հատուկ նպատակով, այս անգամ էլ նույնիսկ լուրը, որը եղավ, տեղյակել չէինք։ Արա գիրան մեջ գրեցինք, որ նկար առաջարկար քաղ բանտարկյալների հիմնադրամ փոխանցել պարգևավճարները, նրան պարզվեց, որ նույնիսկ այստեղ են իրենք, այսպես ասեմ, շատ բծախնդիր եւ միայն իշխանական պատգամավորներին է պարգևավճար տվել, ինչ վերաբերում է ծառայողական մեքենաներին, լավ էլի, խնդրում եմ։ Ծառայողական մեքենաներ չունեն պատգամավորները, լավ քայլում են, շատ են քայլում, օրը մի քանի տասնյակ կիլոմետր են քայլում, շատ-շատերը ավտոմեքենա չունեն, ինչպես ես, եւ շատ ավելի երջանիկ են, շատ ավելի հանգիստ են, որ իրենց յետևից չեն գալիս տասնյակ ծառայողական ուղեկցող մեքենաներ, չեն կախտում երթևեկության կանոնները եւ այդ վայրակ պահվածքի պատճառով որևէ մեկի մեքենայի տակ էլ հղի աղջիկ չինք։